Անկախության 25-ամյակը տոներ ոչ միայն տեղացիներից համար։ 198 ուսանող աշխարհի 72 երկրից Հայաստանում անկախության օրվա հետ մեկտեղ տոնում էին նաև Միացյալ Համաշխարհային Քոլեջներ կրթական շարժման օրը։ Դիլիջանի քոլեջի տոնական միջոցառումներին մասնակից է եղել իմ գործընկեր Ամալի Խաչատրյանը։ Ջազի և բլուզի սիրահար Գուրգենն է, UWC Դիլիջան քոլեջի առաջին կուրսի ուսանող է, Ռուսաստանից է եկել, իր հայրենի երկիր սովորելու։ Այս մեկն ավելի շատ է սիրում, նախորդ դպրոցում առարկաներ կային, որ չսիրելով ստիպված էր սովորում, իսկ հիմա ազատ է, ինքն է որոշել ինչ ուսանի։ Հիմնական առարկաներին զուգահեռ ընտրել է նաև երաժշտությունը, ցանկանում է ինժեներ դառնալ, իսկ երաժշտությունը որպես հոբի կմնա։ UWC կրթական քոլեջների շարժմանը դիմելիս, սակայն Հայաստանը չէր նշել, Իտալիայում էր ուզում սովորել, հարցին ինչու պատասխանում է. Իտալիայի կուլտուրան շատ եմ սիրում։ Ինչն է սիրում։ Մուզիկան, հացը ու արխիտեկտուրան։ Չնայած ցանկությունը չի իրականացել, բայց չի տխրում, կարևորը նման դպրոցն ավարտելն է, որից հետո էլ կրթությունը Միացյալ Նահանգներում կշարունակի։ Հենց առաջի վարկանից հենց տեղ եկա, սա հենց ջեր պրիվեստվելի, ու հենց այդ վարկանից հասկացա, որ թազա ընտանիքն է, սա շատ դրուժելուբն են։ Գուրգենի նման շատ ուսանողներ նույնպես Դիլիջանն իրենց հայտերում չէին նշել, սակայն հիմա ասում են, ավելի ուրախ են, որ այստեղ են հայտնվել։ Դու նշում ես, թե որտեղ կուզես սովորել։ Իմ առաջին ոնց որ առաջին երկիրը եղել է Նորվեգիան, քայ որ ես այդ ժամանակ էկո ոնց որ ուղղությամբ էի ուզում գնալ, բայց շատ ուրախ եմ այստեղ եմ։ I was happy with Armenia. Ուրախ էի, որ Հայաստանում պետք է սովորեմ, բոլորն այստեղ հոգատար են, քեզ հանդիպելիս ամեն անգամ ասում են ողջույն։ Սիրում եմ այստեղ, որովհետև դու ազատ ես, ինքդ ես ընտրում, ինչ սովորես, ազատ ես քո ցանկություններում, ինչ որ բան չես ավանում, ասում ես ու գտնում ենք տարբերակներ փոխելու համար։ Իրականում ես շատ ուրախ եմ, որ հենց Հայաստանում եմ սովորում։ Չնայած երկրները մոտ են իրար, սակայն շատ տարբեր են։ Զարմացած էի, թե ինչքան հյուրընկալ են այստեղ։ Էներգետիկ դաշտն այստեղ նույնիսկ ավելի ուժեղ է, քան Ռուսաստանում։ Լավագույն բանը, որ այստեղ եղել է, դա այնա, որ աշխարհի 70-ից ավելի երկրներից եկած աշակերտները իմանում են Հայաստանի մասին, իմանում են Հայաստանի թե խնդիրների, թե առավելությունների, տեսնում են գեղեցիկ բնությունը Դիլիջանի։ Հայաստանի անկախության նորն այստեղ բոլորին էր միավորել։ Դասեր չկային, ամբողջ օրը տոնական անցավ։ Տնորենը հավատացնում է, այս ուսանողները Հայաստանը երբեք չեն մոռանա, քանի որ այստեղից հեռանալու են, տանելով ոչ միայն միջազգային կրթության վկայագրեր, այլև հայաստանյան մշակույթը։ Ռուբենի և Վերոնիկայի երազանքն է, որ մեր քոլեջը նոր կյանք բերի Հայաստան։ Մեր ուսանողները ուրախ են, որ այդ գաղափարի գրողներն են։ Այսօր մեզ համար երակի տոն է, քանի որ նշում ենք Հայաստանի աշխարհի խաղաղության և քոլեջների օրը։ Սա նշանակում է, որ մենք Հայաստանը դարձնում ենք աշխարհի մաս, աշխարհն էլ Հայաստանի։ Առավոտից հայկական պարեր, երգեր, ցուցադրություն, իսկ հետո արդեն յուրաքանչյուրի մշակույթը ներկայացնելու հերթներ։ UWC Դիլիջան քոլեջի շնորհիվ Հայաստանն ամբողջ աշխարհին ճանաչելի դարձավ եւս մեկ անկյունից, իսկ Դիլիջանը Միմինո ֆիլմից հետո հայտնի է արդեն որպես կրթական համալիր։ Ամալի Խաչատրյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր, Տավուշ։